Ողջույն հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, լրատվական ռադիոն եք լսում կամ դիտում, որի եթերում աշխատանքն է սկսում Բիզնեսի անատոմիա հաղորդաշարը։ Ես Աթեն Միքայելյանն եմ եւ սիրով ներկայացնում եմ այսօրվա հյուրին՝ տաղավարում այսօր հյուրընկալել եմ Արան ՍՊ հիմնադիր տնօրեն Արբի Դավուդին, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք մի շատ հետաքրքիր թեմայից ենք խոսելու արտահանման մասին ու մասնավորապես արտահանում ԵԱՏՄ շուկաներ։ Նախաձեռնությունը խոսում ենք, մենք արդեն համարյա 7 տարի, հա, այդ տնտեսական միության անդամ ենք, քաղաքական կոմպոնենտը եւ այն բանավեճերը, որոնք կային նախնական շրջանում, մի կողմ դնենք, հիմա արդեն միության անդամ ենք եւ ենթադրվում է, որ մենք պետք է փորձենք հնարավորին առավելագույնը 4 օկուտներ քաղել այդ տնտեսական միության անդամ լինելուց։ Բայց պաստորեն կան խնդիրներ եւ մեր գործարարները, մեր բիզնես, հատկապես փոքր ու միջինը մշտապես խնդիրների է առնչվում արտահանման մասով։ Հիմա Արան ընկերությունը այդ խնդիրներն է փորձում լուծել, օգտակար լինել եւ օժանդակել հայ արտադրողին, որպեսզի կարողանանք ԵԱՏՄ շուկաներ մուտք գործել։ Նախքան ստարտափ ներկայացնելը, խնդրում եմ պատմեք այն խնդիրները, որոնք կան, որոնք դուք տեսել եք հայ արտադրողների մոտ արտահանման փուլում եւ փորձում եք դրանց լուծում տալ։ Որոնք են հիմնական խնդիրները, ինչու չի ստացվում աշխատել այնպես, որ մաքսիմում օգուտ քաղանք։ Կան մի քանի գերակշռող խնդիրներ, որոնք որ արկա են տվյալ շուկայում, տեսեք, ԵԱՏՄ շուկան ինքը իրանով բավականին մեծ շուկա է եւ Հայաստանը ին հայմատ այդ շուկաների եւ այդ երկրների թե տնտեսապես թե իր արտադրողականությամբ բավականին թույլ է։ Դա կարեւոր է, որ արձանագրենք։ Հիմա եկեք դրանից այն կողմ նայենք։ Կան մի շարք ձեռներեսներ, կան մի շարք տնտեսվարող սուբյեկտներ, որոնք որ փորձում են իրենց արտադրանքը արտահանել դեպի ԵԱՏՄ երկրներ։ Բայց քանի որ այդ կազմակերպությունները չունեն համապատասխան կապեր եւ չունեն համապատասխան արտադրանքի որակ եւ չունեն ինֆորմացիա, թե ինչ պիսի որակ պիտի նրանք ապահովեն, որը շատ կարեւոր է, այսինքն ամենակարևոր կետերից մեկը արտահանելու համար կամ որոշակի շուկա մտնելու համար դա ինֆորմացիան է։ Նրանք հիմնականում զախողում են։ Խոսքը չի գնում այն կազմակերպությունների, այն խոշոր կազմակերպությունների համար, որոնք իրենք ունեն մեծ կապեր եւ նրանք կարող են իրենց ապրանքները իրենք իրենցով արտահանել, այդ գնում է այն կազմակերպությունների մասին, որոնք որ սկսել են տանից կամ սկսել են փոքր մի վայրից եւ ուզում են խոշորանել, ուզում են իրենց ծավալները մեծացնել, բայց չունենալով համապատասխան մենեջմենթ, չունենալով համապատասխան կապեր, նրանք դա զախողում են։ Ուրեմն 2000, քանի որ մեր կազմակերպությունը ստեղծվել էր 2016 թվականին, մենք ունենք որոշակի, մեր կազմակերպությունը ի սկզբանե ստեղծվել էր վաճառք եւ կոնսալտինգ անելու համար։ Դրսի շուկաներում թե նաեւ ներսի։ Նաեւ ներսի, այսինքն մենք ունենք մեր բրենդները, մենք սկսեցինք աշխատել այդ ուղղությամբ, մենք սկսեցինք զբաղվել միջազգային առևտրով, այսինքն գնում ենք մի ապրանք X երկրից եւ վաճառում ենք Y երկիր առանց Հայաստան մտնելու եւ այդ տարիների ընթացքում մենք սկսեցինք ձեռք բերել բավականաչափ փորձ։ Եվ նախքան այդ ես իմ մասնակցությամբ, որ աշխատում եմ վաճառքի տարբեր կազմակերպությունների վաճառքի բաժնում, ունեի բավականին փորձ։ Այդ փորձը կուտակելով 2019 թվականին որոշեցինք, որ պետք է ստեղծել մի հարթակ, կարողանանք մի հատ էլեկտրոնային հարթակ ստեղծել, որտեղ որ կհանդիպեն այն կազմակերպությունները, որոնք որ ուզում են վաճառել իրենց ապրանքը, եւ այն կազմակերպությունները, որոնք որ ուզում են գնել տվյալ ապրանքը։ Այսինքն, բայց դա հիմնականում կենտրոնացած է լինելու ԵԱՏՄ շուկաների համար։ Ինչու՞ն է այդ հարթակի աշխատելու ոճը եւ առավելությունը։ Դու մտնում ես այդ հարթակ, cookie cutter ecosystem, գրանցվում ես, դու տեղադրում ես քո բրենդը, տեղադրում ես քո արտադրանքի նկարները, ինֆորմացիա ես տեղադրում եւ փորձում ես այդ ապրանքները, այսինքն մյուս կողմից էլ մտնում է այն ազնվորությունը, որը որ հետարքրված է տվյալ ապրանքներով, այսինքն այնտեղ պիտի լինի տարբեր սֆերաների, հա, այսինքն կա գյուղատնտեսություն, կա նաև ինչու՞ չէ ձեռքի աշխատանք, ինչու՞ չէ քիմիա, այսինքն այն տարբեր սֆերաների, եթե մի ինչ-որ մեկը Հայաստանը ունի այն առավելությունը, որ հիմա ավելի էժան է արտադրում, որտեղ ցավոք սրտի կամ բարեբախտաբար ինքնարժեք Հայաստանում ավելի էժան է ստացվում, այդ կազմակերպությունները կարող են
մտնել եւ ձեռք բերել, այսինքն ու այնտեղ կա մի քանի պայման, բայց եթե ես ուզում եմ իմ ապրանքը վաճառեմ, չէ՞, ես պիտի կարողանամ լավ որակապահվել, այսինքն տվյալ մարդը, որ մի անգամ գնաց, հա, եւ դուրը չեկավ, կարող է կոմենտներում կամ որպես այդպես գնահատման աստիճան ցածր դնել, եւ մյուս անգամ գնողը կարող է իմանալ, որ գիտես, ինչ այս մարդը ինչ որ մի բան թերի է կատարել եւ այդ պիտի սկզբանը իր հետ խոսել։ Երկրորդ կետը գալիս է, որ վճարման հարցն ենք մենք իրենց համար ապահովում, այսինքն պիտի գա ինչ որ միտեղ գումարը սարի, որտեղ դա շատ կարևոր է, ապրանքը գնալուց հետո տվյալ վաճառող անձը գումարը ստանում է, այսինքն մենք նաև վճարումը իրենց համար ապահովում ենք, այսինքն ինտեգրված վճարային համակարգ կարդին իսկ կայքում, այո, դա կառուցելու ենք, եւ այսինքն հասկանում եք բիզնեսի մեջ վճարումը ամենակարևորն է, եթե դու պիտի ապրանքը ծախես եւ վճար չստանաս, դա ընդհանրապես կարելի ասել, որ անարդյունավետ էր քո աշխատանքը։ Եվ նաև այդ հարթակում ոչ միայն հանդիպում են վաճառողը եւ գնորդը, նաև այնտեղ լինելու է ինֆորմացիոն հարթակ, լինելու է ֆորումներ եւ լինելու է ֆորումներ, այսինքն տարբեր ոլորտների եւ տարբեր տնտեսվարողների աշխատանքի վերաբերյալ, ինչու՞ չէ նաև շուկաների, եւ կարող է այդ բանին տնտեսական ինչ-որ մի հատ այսպես ասած դրական բան կատարվի եւ կարող են բոլորը իմանալ այդ բանին, դա մեզի կտեղեկացնի այդ ֆորումների միջոցով, եւ ամենակարևորը նա է, եւ ամենակարևորը, որ հիմնականում դրա համար է կատարվում այդ բիզնեսը, որ կապերն է ապահովում փոքր ձեռնարկություններին, որովհետեւ եթե ձեռնարկությունը իսկ զբանը ինչու՞ն է, երբ որ դու սկսում ես մի հատ բիզնես, դու սկսում ես ինչ-որ արտադրանք տալ, բավականին ժամանակ է տևում, որ դու կարողանաս կապեր ձեռք բերես, որ քո բրենդը ճանաչեն, չէ՞, այսինքն այնտեղ մենք ապահովում ենք կապերը, որը կարող ես դու քո ապրանքը, չեմ ուզում ասեմ շատ հեշտությամ, բայց հնարավորություն է տալիս, եթե քո որակը եւ գինը համապատասխանան, ինչու՞ չէ նաեւ այնտեղ մրցակցություն կա, դու այդ կապերի շնորհիվ քո ապրանքը վաճառես։ Նո, այսքան պարտադիրել չի այս դեպքում շատ մեծ ժամանակ ծախսել անհատական բիզնեսի բրենդավորման համար, ինքը ես ճիշտ եմ պատկերացնում, որ կայքը այդպես արտադրված է Հայաստանում է լինելու ու մեծ հաշվով էական չի քո անունը ինչ է, հա, դու հերթական ծիրան արտադրողն ես եւ քեզ ուղակի գիտեն, որ դու Հայաստանում ես արտադրում, այսքան բրենդավորման խնդիր էլ չի լինում, ժամանակ դրա վրա փոքր բիզնեսը չի ծախսում։ Տեսեք, դա կախված է բիզնես, այսինքն ձեռներեցից, եթե ձեռներեցը ունի ամբիցիաներ եւ ուզում է տենց իր բրենդը դարձնի ԵԱՏՄ-ում բան, այո, նա կարող է զբաղվել բրենդինգով, նա կարող է դարձնել հայտնի բրենդ եւ ինչու՞ չէ նաեւ ստարտը լինի մեր Aran GTM site-ից, բայց կարևոր չի դա, այսինքն մարկա ունի ինչ-որ մի հատ X ապրանք, որ ուզում է վաճառի, այո, նա կարող է շատ հեշտությամբ դա վաճառի։ Իսկ սկզբանե գաղափարը հիմնված է այս մի քանի կետերի վրա, որը հուսով եմ, որ 2021 թվականին կյանքի կկոչենք։ Հա, այսինքն հիմա համակարգը պատրաստվում փուլում է։ Այո, տվյալ պահին համակարգը մեր վաճառքի թիմը եւ որոշ նաեւ մեր գործընկերներ աշխատում են այդ ուղղությամբ, ուղղակի հարցը կանում են նրանում, որ շատ բաներ ընթացքում փոխվում են, այսինքն շատ բաներ կարող է ավելանա եւ ինձ վարկածները շատ բաներ կարող է պակասի, հասկանում եք, կարևոր գաղափարը, այո, գաղափարը ինքնին ամբողջական մնում է, բայց կարող է շատ բաներ փոխվի, որը որ դա նորմալ է բիզնես աշխարհում, դա շատ նորմալ է, քանի համակարգը կառուցման փուլում է, այսինքն քանի բիզնեսը այսպես ժամանակ ունի պատրաստվելու, քանի որ դուք էլ շուկան մեծապես ուսումնասիրել եք, այ ԵԱՏՄ շուկան մեզ իհարկե քիչ թե շատ ավելի ծանոթ շուկա է, քան ասենք, չգիտեմ, եվրոպականը կամ այլ ավելի հեռու միացյալ նահանգներն ու չինականը, հա, ինչ խորհուրդ կտաք հայ արտադրողին այստեղ փոքր միջին բիզնեսին ու մեծերը իրենք իրենց ոնց որ գլխի ճարը ավելի հեշտ կտեսնեն, եկեք մենք փոքր միջին բիզնեսի համար խոսենք։ Ինչպես պատրաստվել, ինչ շուկայի ինչ առանձնահատկություններ կան, որոնք պետք է հաշվի առնել, եթե դու ուզում ես իսկապես արտահանես եւ արտահանես շատ արդյունավետ։ Գիտեք, դա շատ այսպես լայն հարց է եւ ուղղակի կարելի է մի քանի բառով նկարել, դա հիմնականում կախված է
տվյալ ոլորտից։ Տեսեք, եթե օրինակ գյուղմթերքը, հայկական գյուղմթերքը ԵԱՏՄ շուկայում ինքը մեծ դեր եւ լավ պահանջարկ ունի, այսինքն դա որակ եւ գին համակցությունը կարելի ասել, որ ձեռք է տալիս ԵԱՏՄ շուկային եւ նրանք գնում են նամանավան Ռուսաստանին։ Իսկ կարող է լինել ոլորտներ, օրինակ քիմիայի ոլորտը, որ տեսեք, օրինակ Ռուսաստանում կան շատ քիմիական նավթ արտադրող կազմակերպություններ, որոնք որ իրենք տեղում ստանում են նյութերը եւ պատրաստում են։ Հիմա եթե մենք այդ նյութերը այնտեղից ձեռք բերենք, ներմուծենք Հայաստան, վերամշակենք կամ ուզենանք ինչ-որ մի բան պատրաստենք եւ նորից արտանանք, կարող է ինքնաշխիք այնքան բարձր ստացվի, որ ձեռք չտա։ Այսինքն դե բայց Բելարուսը օրինակ անում է, չէ՞, այդպես։ Բելարուսը ինքը իրականում հիմնականում իր արտանում, եթե չեմ սխալվում, ագրո ոլորտին։ Հապաց ներմուծում են ավտոմոթերքի հումքը եւ հետո վերաբաժանում։ Բելարուսը յուրահատուկ երկիր է։ Բելարուսը յուրահատուկ երկիր է։ Այո, կարող է, բայց իսկ սկզբանա այդ բոլորը պիտի հաշվարկվի, այսինքն մենք չենք կարող իրանց տեղը ոնց որ հաշվենք եւ ասենք, իզեք ինձ դա ձեր կտա, թե չի տա։ Դա տնտեսական հաշվարկները տվյալ ձեռներեցի վրան։ Եվ այսինքն նայեք, ԵԱՏՄ շուկան ինքը շատ բարդ կառուցվածքով եւ շատ անհասկանալի, ինչու՞ չէ, նաեւ շուկա է։ Ինձ թվում է մեզ համար ամենահասկանալին պետք է լինի։ Եթե մեր համար ամենահասկանալին լիներ, ուրեմն մենք շատ կարողանանք այնտեղ արտահանել, բայց ցավոք սրտի մենք չենք կարողանում։ Փոքր ձեռնարկությունները չենք կարողանում, որովհետեւ փոքր ձեռն այն մասշտաբայինության հարցեր կան։ Հասկանում եք, այսինքն շատ կազմակերպություններ չունեն, չեն կարողանում այդ մասշտաբները ապահովեն, դրա համար նրանք չեն կարողանում, բայց նաև չեն կարողանում ճիշտ կապեր գտնել, որովհետև որ քանի որ մեծ է, այնտեղ տարբեր խաղացողներ կան, այդ դա մի քիչ բարձրացնում է գործը։ Մենք իհարկե, ասած, երբ ասում ենք ԵԱՏՄ շուկա, սկզբից էլ նշեցիք, մեծ հաշվով Ռուսաստանն ենք պատկերացնում, բայց դա միայն Ռուսաստանը չի, հա։ Այնինչ առանձնահատկություններ կան, երբ ասում ենք շատ բազմազան է ու շատ բարդ է ու շատ անհասկանալի, այդ ի՞նչն է շատ բարդ ու շատ անհասկանալի շուկայում։ Տեսեք, տարբեր երկրներում, օրինակ նույն Բելարուսում, նույն Ղազախստանում կան ոլորտներ, որոնք իրանք ավելի ուժեղ են։ Այսինքն, տեսեք, Բելարուսում հիմնականում, եթե չեմ սխալվում, գյուղատնտեսությունն է զարգացած, եթե օրինակ Ղազախստանում հիմնականում նավթային արդյունաբերությունն էլ է այնտեղ զարգացած, բայց ես օրինակ չեմ հանդիպել կազմակերպություն, որը որ վաճառի ղազախական նավթամթերք։ Դրա համար մի քիչ, այսինքն վաճառողը կամ գնորդը պիտի ինքը կողմնորոշվի, թե որտեղից կարողանա այդ ապրանքը ձեռք բերի եւ վաճառի։ Դրա համար մենք, ինչու՞ չէ, ասացի, որ ստեղծում ենք ֆորումներ, ֆորում կլինի, որտեղ որ կտրվի ինֆորմացիա շուկայի մասին եւ շատ մարդիկ կարող են մտնել եւ իրենց կարծիքները հայտնել, գրել այնտեղ, թողնել կոմենտներ, եւ վաճառողը այդ ընթացքում կարող է մտնի եւ ոնց որ անվճար ինֆորմացիան ձեռք բերի։ Հա, արդեն պատկերացնի շուկայի պահանջարկը։ Այո, արդեն պատկերացնի շուկայի պահանջարկը եւ այն առավելությունները, որը կարող է ինքը ձեռք բերի այդ շուկայում, ունենա այդ շուկան, որտեղ կարող է ինքը աշխատի եւ հասկանա, որ օքեյ, ես այլևս չեմ ուզում, այսինքն ինքը նպատակ ուներ արտանել Ղազախստան կամ, չգիտեմ, Բելարուս, բայց հասկանա, որ գիտես ինչ, այնտեղ կան այնպիսի պատեր, այսպես արհեստական, որ ես չեմ կարող այնտեղ արտանել։ Այ ուսումնասիրել եք, թե արդյոք ինչ ոլորտներ կան այդ շուկայում, որոնք այնտենց բաց են մնացել, ասենք քիչ է մրցակցությունը կամ, ու որտեղ Հայաստանը պոտենցիալ ունի մտնելու, երևի գյուղատնտեսությունից բացի։ Տեսեք, դա շատ հիմնականում կախված է, այսինքն դա մի քիչ տատանողական է։ Կային ապրանքներ, հիմա ես ուղղակի չեմ ուզում նշել բրենդը եւ բանը, որը այդպես ռեկլամ չլինի։ Ոլորտն ասեք ուղղակի։ Հենց թեթև արտադրությունը։ Հա։ Տեսեք, ժամանակին մեր կազմակերպությունը, որ ուզում էր արտահաներ, այնտեղ շատ լավ էր, սկսում էինք արտահանել բան, բայց այն պահից, երբ սկսեց ռուբլին արժը զրկվել, մենք չկարողացանք, այսինքն դադարեց այդ բոլոր այդ բոլոր process-ները դադարեցին եւ կային այլ ուրիշ մեր ցանոթ կազմակերպություններ, որոնք որ իրանք էլ չկարողացան
շարունակել այդ արտահանումը, դա իրանց համար ռեալ պրոբլեմ դարձավ ռուբլու արժեզրկումից կախված։ Եվ դա շատ, այսինքն Հայաստանի արտահանման մի ազգալի հատված ձեռնարկությունների համար, շատերը փակվեցին, շատերը գնացին դեպի բանկրոտ, որտեղ վարկ էին վերցրել եւ չկարողացան դապակային։ Դա ժամանակին է, քանի որ Ռուսաստանը նաեւ ներկայացված է տնտեսական մեծ բաժանորդները, հա, այո, դրա համար շատ կարևոր է այդ, այսինքն ռուբլու արժեզրկումը եւ արժեվորումը, որ մենք կարողանանք մրցենք կամ չմրցենք։ Հա, դե նաև, այսինքն դա նաև կախված է, թե մենք, այսինքն տվյալ ձեռնարկությունը որտեղից է այդ ապրանքները ներմուծում Հայաստան եւ արտահանում որ երկրի։ Դրա համար ասացի, դա մի քիչ այնս խառը տատանումներով շուկայ է եւ կարող է մի ժամանակ քեզ ձեռք տա եւ մի ամիս հետո ուղղակի ձեռք չտա։ Դա ամեն դեպքում, եթե լինի այդ միասնական հարթակը, որը նաև ինֆորմացիայով կապահովի, մարդիկ կարողանան ըստայության ժամանակի ընթացքում արդեն հասկանալ ու ավելի ճկուն լինել։ Ինձ ուրախացնում է, որ այդ փոքր միջին բիզնեսին հեշտ գործիքա կազմ է տրվում, որովհետև մեծը, ինչպես ասացինք, ինքն իր գլխի ճարը շատ ավելի հեշտ կտեսնի։ Պետք է խնդրեմ նաև ներկայացնեք, ու ճիշտ է, համակարգը դեռ որպես այդպեսին չկա, բայց այդուամենայնիվ ոնց եք աշխատանք այս սկզբունքը պատկերացնում, հա, այսինքն դիցուք ես արտադրող եմ, ասենք գյուղում, չգիտեմ, հայտնի ծիրան, ծիրանի արտադրող ոչ շատ մեծ քանակությամբ, ինչ եմ ես անում։ Տեսեք, եթե կա process, որը որ պիտի լրանա մեր մոտ, եթե օրինակ դու կաձ եք կամ սպ եք կամ չգիտեմ շուրուղակի անհատ եք, պիտի ի սկզբանե գրանցվեք մեր կազմակերպությունում որպես անհատ, որպես կամ սպ կամ որպես անհատ ձեռներեց, գրանցվում եք, կա դաշտ, օրինակ անուն, տնօրենի անունը, ազգանունը, կոնտակտային տվյալներ, եթե ՍՊ-ի կամ անաձեռնարից է ՀՎ-ն, ոլորտը, նաև այնտեղ նշվում է, որ ինչ է ուզում, այսինքն ինքը ուզում է ապրանք ձեռք բերի, թե ինքը ուզում է վաճառի իր ապրանքը, դա էլ է կախված։ Այդ բոլորը լրացումը մեր մոտ, այսինքն ցանկացած մարդ կարող է մտնել եւ անվճար գրանցվել, գրում է, տեղադրում է իր ապրանքանիշը, ապրանքային բրենդի անվանումն է գրում, նկարներն է տեղադրում, գրում հատված կա, որտեղ որ ապրանքի մասին է գրվում, տեխնիկական տվյալներ, եթե կան կամ եթե չկան, եւ նույն ձևաչափով էլ գրանցվում է այն անհատը դրսից, հա, ԵԱՏՄ-ից, ով որ ուզում է ապրանքը հիմնականում ձեռք բերի։ Այսինքն մենք թիրախային ինտերնետ մարքեթինգի վրա գումար ենք ծախսում, որ մեր այդ սայթը հայտնի դառնա եւ բացատրություն ատրվում, որտեղ կարող են կան մարդիկ, որոնք որ ուզում են ձեռք բերեն Հայաստանից, բայց իրանք չունեն այդ հնարավորությունը կամ այդ կապերը։ Մեր սայթի միջոցով իրանք էլ են այնտեղ գրանցում եւ այդ հարթակում նշվում է որ ոլորտն է, գյուղատնտեսությունը, թեթև արդյունաբերությունը, ձեռքի աշխատանքը, քիմիայը, այդ իրանք մտնում են եւ այդ կազմակերպությունները գայսեն իրանց մոտ, այնտեղ ապրանքն են կարողանում տեսնել, կարող են անձնական նամակագրությամբ կապ հաստատել վաճառողի հետ, եւ բարա, եթե ասված հաջողի, պայմանագիր եք ընկվում։ Լոգիստիկայի հարցերը ի դեպ ինչպես են լուծվում։ Դե ԵԱՏՄ շուկայում լոգիստիկայի հարցերը արդեն լուծված են, հա։ Հեշտ է, կան կազմակերպություններ, որոնք որ բավականին հարմար գներով անում են։ Մենք ամենասկզբից ես ներկայացնեմ ձեզ որպես Արան ընկերության հիմնադիր տնօրեն, դուք ասիք, որ ինչ որ պայից սկսած եք որոշել զբաղվել այս ուղությամբ, հա, արտահանումը եւ խթանել ԵԱՏՄ արտահանումը, բայց չներկայացեցինք ընկերությունը, ինչով է զբաղվում ընկերությունը, ինչի ինչ որ պայի արդյոք ես նույն պրոֆիլն է, թե որոշել եք վերապրոֆիլավորվել ամբողջովին։ Ընկերությունը հիմնադրվել է 2016 թվականին, իսկ զբանը մենք որոշել ենք, որ պետք է զբաղվենք վաճառքով, այսինքն կոնսալտինգով եւ վաճառքով, օգնենք այն կազմակերպություններին, իսկ առաջի փուլում, որ մենք կարողանանք վաճառենք մեր ապրանքը, բրենդ ստեղծեցինք մի քանի բրենդներ, հետո ընթացքում զբաղվեցինք միջազգային առևտրով, նաեւ սկսեցինք կոնսալտանալ տարբեր կազմակերպություններին, եւ քանի որ մենք որոշակի ճանապարհ անցել ենք, գիտենք ինչն է պրոբլեմը, այսինքն մենք ինֆորմացիա պիտի կարողանանք ձեռք բերենք տարբեր շուկաներից, չենք կարողանում, կապերի խնդիր կա, վստա չենք այդ մարդը վստահելի է, թե վստահելի չի, այդպիսի նյուանսներին հանդիպելով 2019 թվականին մենք որոշեցինք, որ ստեղծենք այս ստարտափը եւ
հիմնականում փոքր եւ միջին ձեռնարկություններին եւ ձեռնարկատերերին օգնենք, որպեսզի կարողանան իրենք իրենց ապրանքաշրջանառությունը ընդլայնել օգտվելով ԵԱՏՄ շուկայի առավելությունից։ Նո, այսինքն այն խնդիրները, որ դուք ժամանակին հաղթահարել եք, ավելի հեշտացնեք դրանց հաղթահարման ճանապարհը, արդեն ես բիզնեսի։ Իհարկե, որովհետեւ եթե դու հաղթահարել ես, այսինքն գիտես որն է խնդիրը, դարձան ավելի հեշտ է օգնել ուրիշին կամ ստեղծել այնպիսի հարցակ, որը այդ խնդիրները ուղղակի իր գործիքակազմում կգաղթարի այդ խնդիրները։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես վստահ եմ, որ երբ համակարգը արդեն գործարկեք, մենք եւս մեկ անգամ կհանդիպենք, հասկանանք ոնց է աշխատում, արդեն հենց գործնականում ինչ խնդիրներն եղել ու որքանով է հեշտացվել մեր փոքր միջին բիզնեսի համար մուտքը ԵԱՏՄ շուկա։ Հետաքրքիր ստարտափ է ու շատ կարեւոր է, որ սեփական այսպես փորձով եք, հա, դանում այսքան խնդիրներ, որ ժամանակին հաղթահարել եք, հիմա փորձում եք դրանք վերացնել արդեն այս մյուսների համար։ Ձեզ շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Այսքանը, հարգելի ռադիոլսողներ ու ռադիոդիտողներ, հիշեցնեմ, որ դուք լրատվական ռադիոյի եթերում լսում կամ դիտում եք Բիզնեսի անատոմիա հաղորդաշարը, որի շրջանակում այսօր ես հյուրընկալել էի Արան ընկերության հիմնադիր տնօրեն Արբի Դավուդին։ Ես Աթան Միքայելյանն եմ, մենք կհանդիպենք։